Շնորհակալ եմ, կառավարության հարգաժան անդամներ, իմ հարցը նույնպես ուղված է Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեծարգո վարչապետ, վերջին շրջանում մենք նկատում ենք, որ մեր ընդդիմադիր շրջանակների մոտ հիմա էլ հայտ են եկել քարտեզագիտական, քարտեզագրական հմտություններ եւ այս նոր ձևավորվող հմտությունների շրջանակներում վերջինները սկսել են կրվեցնել տարբեր թվականների քարտեզները, դրանով փորձելով տորպեդահարել սահմանազատման գործընթացը։ Մենք հիշում են 75, 69, 28 թվականի, հիմա էլ 88 թվականի ինչ-որ քարտեզ են առաջ բերել։ Ես ձեզ պետք է խնդրեմ մեզ և հանրությանը ներկայացնել ի վերջո, թե որ քարտեզներով է իրականացվում սահմանազատումը և ինչու է դա տեղի ունենում հենց այդ քարտեզով։ Շնորհակալություն։ Արդեն կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք բարոյաճ։ Շնորհակալ եմ Տիկին Ջուլակյան հարցի համար։ Ես նախորդ հարցինի պատասխան ասացի, որ մենք վերարտադրում ենք խորհրդային միության փլուզման պահին դե յուրե գոյություն ունեցած սահմանները։ Եվ դա նշանակում է, որ մենք էլի ասում եմ նոր սահման չենք ստեղծում, այլ վերարտադրում ենք գետնի վրա սահմանային այն գիծը, որը իրավականորեն գոյություն է ունեցել խորհրդային միության փլուզման պահին։ Առաջինը շատ խոսվում է 88 թվականի դեմարկացիոն աշխատանքների մասին։ Ես պիտի ես իմ ասուլիսում ընդգծեցի, հիմա էլ եւս մեկ անգամ հարկ եմ համարում ընդգծել, որ այդ աշխատանքները, որ ընդունված է անվանել Վլադիմիր Մովսյանի ղեկավարած հանձնաժողովի կողմից իրականացրած աշխատանք, այդ հանձնաժողովի ձևավորված փաստաթղթերում արձանագրված է, թե այդ կատարած աշխատանքը երբ եւ ինչպես է դե յուրե մտնում ուժի մեջ։ Հենց այդ նկարագրությամբ այդ կատարված աշխատանքը դե յուրե ուժի մեջ չի մտել, այսինքն դա իրավական ուժ չունի, որովհետեւ չի գնացել Գերագույն խորհրդի նախագահություն, այլ ընթացակարգեր չի անցել։ Սա առաջին արձանագրումը։ Երկրորդ արձանագրումը, որ այդ աշխատանքի հիման վրա քարտեզներ չեն ձևավորվել, սա շատ կարևոր է, որովհետև որոշակի աշխատանք արվել է, բայց դա չի հասել քարտեզագրման փուլին, որոշակի սխեմաներ են եղել եւ այլն, բայց քարտեզագրում տեղի չի ունեցել։ Հաջորդը, դուք խոսցիք 1969 թվականի քարտեզների մասին, եւ ես հիմա ուզում եմ առիթից օգտվել և ձեզ ցույց տալ այն քարտեզը, որով իրականացվել է, ահա, մեր սահմանազատումը։ Սա 1976 թվականի գլխավոր շտաբի կողմից օգտագործվող և քարտեզագրության և գեոդեզիայի ոլորտում Հայաստանի Հանրապետության ներողություն խորհրդային միության լիազոր մարմնի կողմից վերստուգված հաստատված քարտեզներն են, հիմնված 1969 թվականի սահմանազատման արդյունքների վրա։ Սա նույնպես կարևոր արձանագրում է, և ահա այս քարտեզները, որ ես ցույց եմ տալիս, այս քարտեզները շատ կարևոր և էական դեր ունեն մեր պետության անկախության, ինքնիշխանության հետագա զարգացման գործում, որովհետև այս քարտեզները նկարագրում են Հայաստանի Հանրապետության դե յուրե գոյություն ունեցող սահմանները։ Մենք, ես նախկինում ասել եմ, հիմա աշխատանքային հարցահայտել ավելի փակ եմ ասել, հիմա կարող եմ ավելի բաց ասել, որ մենք շատ մարազնին աշխատանք կատարելով, ահա այս քարտեզներով, այս քարտեզների 19 էջերով վերարտադրել ենք քարտեզների վրա Հայաստանի Հանրապետության սահմանի ամբողջ պարագիծը։ Սա ես ուզում եմ ընդգծել, թե ինչ կարևորագույն իրադարձություն է Հայաստանի Հանրապետության համար, որովհետև դրանով մենք ընդգծել ենք մեր ինքնիշխան տարածքը և ընդգծել ենք, վերարտադրել ենք սահմանային գծերը, և սրանով մենք ևս մեկ անկյունաքար ենք դրել, ընդ որում դե յուրե հիմնավորված թղթերով, սա շատ կարևոր է, շատ անկյունաքար ենք դրել մեր անկախության և պետականության, ինքնիշխանության հետագա զարգացման գործում։
Արձագանք։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն վարչապետ։ Ես, եթե ճիշտ հասկացա ձեր պատասխանը, դուք ասում եք, որ մենք սահմանազատումը իրականացնում ենք, այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանը վերարտադրում ենք վերջին իրավական ուժ ունեցող քարտեզի հիման վրա։ Եվ օգտվելով առիթից, դուք Տիկին Դավայանի հարցինի պատասխան ասացիք, որ կոնցեպտուալ բանավեճի մասին եք ուզում խոսել, եթե հարմար կգտնեք արձագանքի շրջանակներում նաև դրանից խոսեք, շնորհակալ եմ։ Այո, դուք ճիշտ հասկացաք, մենք սահմանազատումը իրականացրել ենք կոնկրետ այս տարածքում բաղանիս ոսկեպարկ իրանց բերքաբեր գյուղերի հատվածներում, ձեզ հայտնի իրականացնել ենք խորհրդային միության փլուզման պահին դեյուրե գոյություն ունեցած սահմանների վերարտադրություն, դեյուրե իրավական ուժ ունեցող քարտեզների հիման վրա։ Այս քարտեզը ունի դեյուրե իրավական ուժ, սրա մասին է խոսքը։ Իսկ կոնցեպտի առումով, տեսեք, ես այսօր իմացա, որ ազգային ժողովում բանավեճ եղել կառավարող մեծամասնության և ընդդիմության միջև հետևյալ հարցի վերաբերյալ, երբ որ հարց առաջադրվել ընդդիմությանը, թե ինչքան է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, և այդ հարցին ինչքան հասկացա կոնկրետ պատասխան չի հնչել։ Ես ուզում եմ այստեղ կոնցեպտուալ բանավեճը, մենք ասում ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը 29,743 քառակուսի կիլոմետր է, և սա իրական Հայաստանի հայեցակարգն է։ Այն մարդիկ, ովքեր չեն տալիս այս հարցի պատասխանը, նրանք պատմական Հայաստանի հայեցակարգի կրողներն են, որովհետև, բայց այս տրամաբանությունը մենք պետք է ճիշտ հասկանանք և լավ հասկանանք, որովհետև եթե մենք ասում ենք, որ որևէ մեկը ասում է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը 29,743 քառակուսի կիլոմետր չէ, ինքը իր կարծիքով, մեր ընդդիմադիրներ իրենց կարծիքով ճանապարհ են բացում, որպեսզի ասեն, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, ասենք, 300,000 քառակուսի կիլոմետր է, բայց նրանք չեն ըմբռնում, կամ եթե ըմբռնում են ավելի վատ, որ նույն ճանապարհով, նույն ձևով ճանապարհ են բացում ուրիշների համար, որ նրանք էլ ասեն, գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը 23 քառակուսի կիլոմետր է, ուշադ, չէ, հազար չէ, 23, հենց 23 քառակուսի կիլոմետր, և այն ինչ, որ հիմա ուզում են անել, ես նախորդ անգամ ասացի, ստեղ բանավեճը զուտ քառակուսի կիլոմետրերի մասին չէ, այստեղ բանավեճը Հայաստանի Հանրապետություն ինքնիշխան պետություն գոյություն ունի, թե գոյություն չունի, որովհետև երբ որ դու պետություն ես առանց կոնկրետ տարածքի, դու չես կարողանում նույնականացնել քո տարածքը, ինչ որ առումով դու ընկնում ես չպետության դաշտ։ Եվ մարդիկ, ովքեր գալիս են ասում են, մենք չակնկալիքների շարժում ենք անում, այդ չակնկալիքների շարժումը ուղիղ տանում է դեպի չպետություն, չանկախություն, չինքնիշխանություն և չքաղաքացիություն։ Այսինքն սրանում այս ամբողջ կոնցեպտուալ բանավեճը սրա մեջը։ Նրանք ուզում են, որ Հայաստանի Հանրապետությունում մարդիկ Երևան քաղաքի կենտրոնի սրճարանում նստած երազեն կարսի մասին և այդպիսով կորցնեն Երևանը։ Նրանք ուզում ստեղ իրական Հայաստանի և պատմական Հայաստանի տարբերությունը։ Նրանք ուզում են, որ մարդիկ իրական կապանում նստած երազեն Զանգելանի կամ ինչպես իրենք են ասում Սանասարի մասին, և դրանով կորցնեն իրական Հայաստանը և իրական կապանը։ Այս է կոնցեպտուալ բանավեճը, և ընտրությունը շատ պարզ է։ Այո, այսօր մեր ընտրությունը իրական Հայաստանի և պատմական Հայաստանի մասին է։ Այն տարբերությամբ մի շերտ էլ գնանք, որ իրական Հայաստան այդ ապագայի մասին է։ Այդ որ կներեք, այդ որ մեզ ասում են, այդ քան որ ասում ենք ապագա կա, այդ ապագան է սա, այս այդ ապագան, որը կոնկրետա միլիմետրի ճշտությամբ գիտենք իր սահմանը, և իր անվտանգությունն էլ ապահովում ենք ոչ թե առավոտից իրիկու սրան նրա ոտերի տակ ընկնելով, թե եկեք մեր անվտանգությունը ապահովեք,
Հալապահովում ենք մեր լեգիտիմ դիրքի վրա կանգնելով։ Այն այսօր մեզ ասում են, հանձնում են, տալիս են, ես են անում, ես մենք միասին իրար հետ հայտարել ենք լեգիտիմությունը որպես Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, պետականության և անվտանգության անկյունակար։ Եվ մենք այսօր ես ենք անում, ասում ենք ես մեր լեգիտիմ սահմանագիծն է միլիմետրի ճշտությամբ։ Ինչ այս սահմանից են կողմը, մեզ հետաքրքիր չի։ Ինչ այս սահմանից այս կողմը անձեռնմխելի է, դա մեր պետությունն է, դա մեր սրբությունն է, դա մեր ինքնիշխանությունն է, դա մեր անկախությունն է, և սա մեր երեխաների պետությունն է, որտեղ իրանք պետք է ապրեն։ Եվ այս պետությունը պետք է ապահովի մեր երեխաների ազատությունը, երջանկությունը, բարեկեցությունը և իհարկե արդար միջավայր նրանց համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։